Քուրեր եղբայրեր, ես այսօր ուզում եմ խոսել Աստծո սիրո մասին։ Աստծո սեր, բայց այդ սերը մի քիչ նման չի մեր պատկերացրած սերին։ Ես ուզում եմ այսօր Աստծո սիրո այդ կարևորությունը խոսել, որը շատ թանկ է այդ սերը, բայց նորից եմ ասում, այդ սերը, որ ես պիտի խոսեմ, այդ սերը նման չի այն սիրուն, որ հաճախ մարդը պատկերացնում է։ Մենք սեր հասկացողությունը միայն գիտենք գուրգուրել, գիտենք գրկել, գիտենք փաղաքշել, գիտենք քաղցրությամբ խոսել, մենք սերը սենց ենք հասկացել, որովհետև մարդու բնության մեջ սիրո արտացոլումը այսպես է տպավորված, որ ինքը պիտի միայն զգացմունքերով իրա, ինչպես եղբայրն ասեց, այսպես հասկանա Աստծուն, բայց այս անգամվա սերը, ինչպես ավետարանն ասում մեզ, հաճախ հանդիմանություն կա այդ սիրո մեջ։ Եվ ուզում եմ կարդալ Հովանու ավետարան 12-րդ գլուխ 24-25 համարները։ Հովանու ավետարան 12-րդ գլուխ 24-25 խոսքերն եմ կարդալու։ Ինձ համար և բոլորիդ համար, եղբայրներ, քույրեր, որպեսզի խոսքը իրականություն դառնա բոլորիս կյանքում։ Ճշմարիտ, ճշմարիտ կսեմ ձեզի, եթե ցորենի հատը հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա, բայց եթե մեռնի, շատ արդյուն կբերի։ Անը, որ իր անձը կսիրե, պիտի կործսնե նրան, և անը, որ իր անձը այս աշխարի մեջ կատե, հավիտելական կյանքի համար պիտի պահե նրան։ Տերը օրհնի, ավետարանն ասում է, որ ցորենի հատը, եթե հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա։ Քուրեր, եղբայրներ, մենակությունը շատ դաժան բան է, մենակությունը շատ ծանր բան է։ Ես չգիտեմ, դու մենակության տառապանքը զգացել ես, թե չէ, մենակությունը շատ ահավոր բան է։ Տարիներ առաջ, երևի 10 տարուց ավել, երևի ավելի շատ, մի եղբայր մի հատ վկայություն արեց, և այդ վկայությունը ինձ ահագին սթափեցրեց մենակության գաղափարից զգուշություն անելու, և ես համարը ինձ ասում է, եթե ցորենի հատը հողի մեջ ընկնելով չմեռնի, ինքը մենակ կմնա, ու այդ մենակ մնալու վտանգը, քուրեր եղբայրներ, ես ուղղակի ուզում եմ մենք հասկանանք, Աստված չի ուզում ես ու դու մենակ մնանք, ուզում է, որ մենք լինենք իրա հետ, մենակությունը ահավոր վտանգ է։ Մի եղբայր պատմում է մի հատ մեծահարուստ մարդու մասին, բարձրաստիճան անձնավորություն է եղել ինքը, Հայաստանում մինիստր է եղել, և այդ անձնավորություն ասում է, իրա աշխատանքի բուրըն այդ լավ տարիների ընթացքում ինքը թողել էր բոլոր բարեկամներին, թողել էր ընտանիքը, թողել էր երեխեքին, ամեն ինչ մի կողմ էր դրել, և իրա համար կենտրոնը դարել էր գումարը, նյութը, և իրա ողջ ունեցվածքը ինքը հավաքել էր, ամեն իրա գումարներից ստանալուց մի հատ բրլյանտ էր առել, մի հատ անգին քար էր առել, մի հատ ոսկի էր առել, ինչևից է իրա սաղ ունեցվածքը դրել էր այդ նյութերի վրա, և իրա ծերության հասակում մնացել էր մենակ, ոչ երեխեք ուներ, կողքը, ոչ բարեկամներ կային, ոչ հարազատներ, ոչ ընկերներ։ Եվ ես մարդու համար եկել էր դժվարության տարիները, ծանր տարիներ էր եկել, և ասում է, որ ինքը նստում էր իր տանը դիվանին, բերում էր այդ փոքր սեղանի վրա շարում իր ողջ այդ ունեցվածքը, քարեր այդ անգին, ու սկսում էր հետները խոսել, ասում էր, որ ես այսօր մենակ եմ, ձեր երեսից եմ մենակ, որ ես բարեկամություն չունեմ, սաղ թողել են ինձ, այդ ձեր երեսից է, որ այսօր իմ երեխեքը կողքս չեն, այդ սաղ ձեր պատճառով է, ես ժամանակին ամեն ինչ մի կողմ եմ դրել ձեզ ունենալու համար, և հիմա ժամանակն է, որ դուք վերադարձնեք ինձ իմ կործրածը, տվեք, ինչ պետք է պատասխան տա։ Ավետարանն ասում է, նրանք փայտից քարից կուրքեր էին շինում, ականջ ունեին, բայց չէր լսում այդ կուրքը, ականջ ունեին, աչքեր ունեին, բայց չէին տեսնում, ձեռքեր ունեին, չէին շոշափում, քիթ ունեին, բայց հոտ չէին առնում, և ասում են, նրանց պես պիտի լինեն նրանց ապավինողները։ Եղբայրներ, քույրեր, այդ անձնավորությունը դրա պես էր դառել, և այդ ունեցվածքից սպասում էր իրա սպասելիքը,
բայց ապարդյուն էր, ոչինչ նրան տալ չէին կարա, եւ ասում է, երբ որ շատ խոսում էր ու պատասխան չկար, ասում էր, դե խոսացեք, քիչ եք պատասխանում ինձ, մեկին էս կոմ, մի մասը էմի կոմ շպրտում էր ու դարձյալ մնում մենակ։ Սերը Աբետարանի ասում է մեզ, եթե ցորենի հատը էս հողի մեջ ընկնելով չմեռնի, մենակ կմնա։ Եղբայրներ, քույրեր, Աստված կազմակերպեց Հիսուս Քրիստոսի մահը, դա ծրագիր էր երկնքից, որ մենք չենք կարա հասկանանք մարդկային տեսանկյունով, եւ ոչ մի տենց ասած օգուտ չուներ կամ ոսկու կամ արծաթի, ասում է, իմը սա, երկինք ու երկիր իմը սա, ամբողջ լիությունը իմը սա, այս դաշտի գազաներն ու անտառի գազաները, թռչունները, բոլորը իմը են, Ավետարանն ասում, Տերն ասում, այսինքն ինքը բանի կարոտ չի, բայց մի բան ուներ, սերը ստիպեց որդուն երկիր գալու, եւ այդ սերը Ավետարան ասում է, այնպեսի պայմանը ստեղծեց, որ իր որդին խաչի վրա մեռնում էր, բայց հայրը իր երեսը փակել էր, որպեսզի չտեսնա որդու մահը։ Եղբայրներ, քույրեր, սա Աստծո ծրագիրն էր, եւ Աստծո ծրագիրը իմ ու քո համար նույնն է նա։ Այսօր Աստված կազմակերպում է իմ ու քո մահը, այս մահը քո պատկերացրած մահը չի, որ դու ֆիզիկապես պատկերացնում ես, այս մահը մեր հին բնության մահն է, մեր հին հասկացողության մահն է, մեր հին մարդու մահն է, որ Աստված այսօր կազմակերպում է մեր կյանքում, այս հին բնությունը մեզանից հեռանալու համար պայման է ստեղծում Աստված, այդ մահը մեր վրա իրականություն դառնա։ Բայց հիշեցնում եմ, քուրեր, եղբայրներ, Գողգոթայի վրա Աստված թողեց իր որդուն, այս մեր մահվան ժամանակ Հիսուսը մեր կողքին է, այսինքն մի մահ, որ առանց իրա ի վիճակի չենք այդ մահվան ստվերով անցնել, Դավիթն ասում է, թե եւ մահվան շուքի ձորի մեջ էլ մնամ, չարեմ, պիտի չվախենամ, որովհետեւ Տերը ինձի հետ է, այսինքն այս մահվան շուքի ձորով, որ մենք ասում ենք մեր հին բնության մահը, որ Աստված գործում է մեր կյանքում, աշխատանք է տանում, Ավետարանն ասում է, ինքը պիտի լինի իմ ու քո կողքին, Փարտիրոջ անունին։ Դու շատ կարևոր է, որ վստահես, որ մահվան ժամանակ Աստված մեր կողքին է։ Եթե մենք միասին կարողացանք այս վստահությունը ունենալ մեր մեջ, այդ մահվան ճանապարհը խաղաղությամբ կանցնենք, հանգիստ կանցնենք, եւ կզգանք դրա առավելությունը եւ դրա հաղթանակը մեր կյանքում։ Իսկ եթե մենք չզգանք, այդ մահվանից շատ շուտ կարող ենք հրաժարվել։ Քուրեր, եղբայրներ, ես մի հատ օրինակ եմ ուզում ձեզ համար բերել, որը ամենափոքր օրինակն է, բայց երևացող օրինակ է, հոգևոր մարդիկ սրանք իրանց կյանքում զգում են, տեսնում են, երբ որ հավատքի է գալիս մարդը, շատ քրիստոնյաներ վկայում են, ասում են, եղբայր ջան, ես շատ գեղարվեստական գրքեր եմ կարդացել, գիշեր ու ցերեկ, բայց երբ որ վերցնում եմ, Ավետարանը քորը ստանում է, հորանջերս գալիս է, երբ որ վերցնում եմ Ավետարանը, չեմ ուզում, եւ հիշում եմ վրաց մնացած գործերս, ուզում եմ, ասում եմ, բայց կարևոր գործ կա, հեսա ամուսինս կամ երեխեքը դպրոցից կգան, հլա ճաշը պատրաստ չի, միջև հետ հանգիստ եմ, բայց գիրքը ձեռս է վերցնում, ամեն ինչ սենց մի տեսակ փոխվում է։ Մեկ ուրիշ քրիստոնյա ասում է, եղբայր ջան, որ մտնում եմ պաշտամունքի տեղը, ոնց որ հիշում եմ այնքան կարևոր գործ, մեկը ինձ տեղից հանի, անընդհատ ուզենամ դուրս գամ, անընդհատ ժողովրդից ուզենամ դուրս գամ։ Եղբայրներս, քույրեր, սա հին բնության հենց այդ սկիզբն է, հին մարդու հենց այդ սկիզբն է, որ հին մարդուն Աստված ուզում է հասկացնել, բացել, որ ստեղից է քո պրոբլեմը, ստեղից է կայանում քո դժվարությունը։ Ես այս օրինակը բերում եմ նրա համար, որ դու միտք առնես, թե այս ինչ արգելքներ են, բան չի երեք այդ արգելքը չկար, ինչի անցյալում այդ դժվարությունը չկար իմ քո կյանքում, հենց Աստծո խոսքը լսեցինք, գործերը շատացավ, հենց պաշտամունքի օր գործերը շատացավ։ Հիշում եմ, շատ տարիներ առաջ էր, ամեն չորեքշաբթի մեր մոտ անդամական էր, այդ անդամականի օրը մի հատ ընկեր ունեի, ոնց որ թարս, ամեն անդամականին ասում էր, ախպեր, գնանք էս ինչ տեղը մեքենով, ես էլ ասում եմ, դե մարդա բարություն պտի անես, էլի պտի օրինակ լնես, բայց տեսա, որ չէ, ամեն չորեքշաբթի էս մարդը ինձ տանում ա ու տանում, ես անդամականին չեմ կարող մասնակցեմ, մեր ասի, չէ ախպեր, վաղը եթե հարմար կլինի, պաշարստա, այսօր ես չեմ կարալու, ես որ գործի եմ, ես ավելի կարևոր ծառայության եմ, հավատքի գործն է, եւ դրանով վերջացավ իմ ու իրա խոսակցությունը, իրան էլ գործ պետ չեկավ։
էլ 5 շաբթի օրեր էր ես դրա ին կարիքը չուներ այդ 4 շաբթի օրեր ես հասկացա որ սրանք հին բնությունն է չարի բնությունն է որ ուզում է ինձ անպայման խանգարի ու քանդի իմ կյանքում եղբայրեր քույրեր ջան դու պետք է մեռնես որ Քրիստոս կա կարողանա քո մեջ ապրել հին բնության մասին է ես ուղղակի խնդրում եմ Տեր Հիսուսի անունով մահ հասկացողությունը ճիշտ հասկացեք ինձ ես ինիկատի չունեմ ոչ մեկի վատը այլ ինիկատի ունեմ հին բնության մահ հասկացողության մասին ծորենի հատը պիտի մեռնի մեր հին բնությունը պիտի մեռնի որ մենք կարողանանք Աստծո հետ ապրենք իսկ հին բնության մահը քուրեր եղբայրեր փափուկ չի լինում հին բնության մահվան մեջ կա լուրջ դժվարություններ Հիշեցնում եմ ձեզ Մոսեսի կյանքից մի դրվակ, ինք 40 տարի ապրել էր Փարավոնի տանը և մեծ հարգանքով էր ապրել, մեծ ուրախությամբ էր ապրել, ինձ ասաց, բայց եկավ ժամանակը նրա մահվան, որ այս անձնավորությունը պիտի թողներ այդ և գնար նրան, ինչ որ Աստված իրան կանչում է, և սա ինքն էլ չէր հասկացել, թե ինչպես եղավ, և ինքը գնաց կատարեց այն, որը իր համար շատ ծանր գործ էր։ Եթե հիշում եք Հովսեփի կյանքից, երբ որ Հովսեփը արդեն կառավարիչ էր Եգիպտոսում, իր ծնողներին կանչեց, հարազատներին, եղբայրին կանչեց, և ասեց հանգարճ չասեք, որ դուք հովիվներ եք, որովհետև հովիվները Եգիպտոսում հարգիչ են։ Մոսեսը գիտեր այդ մասին, որ ինքը հովիվ ըլնելու շատ ծանր գործա, գնաց Մարդյամի երկիրը իր աներոջ մոտ հովություն անելու։ Տեսեք հլա եղբայրեր քույրեր, ինչից ինչ դարավ Մոսեսը, Փարավոնի տանը ապրելուց այսօր դարավ ինքը ասենց ասած հովիվ ոչխալեր առած Աստծուն և դա մի օր չէր, երկու օր չէր, 40 տարի մի մարդու կյանք ասենք, 40 տարի այս անձնավորությունը հովություն արեց, 40 տարեկան էր, 40 տարել հովություն արեց Մարդյամի երկրում և եկավ մի ժամանակ չգիտեր, որ այդ 40 տարին, ես ուղղակի եմ ձեզ ասում, ինքը չգիտեր, բայց այդ 40 տարին իր մահվան տարիներն էր, 40 տարվա մեջ Մովսեսը հին բնությունից, Փարավոնից առածները հետ էր տալիս։ Փարավոնի ունեցածը, ընդեղի ապրած այդ փափուկ կյանքը ինքը հետ էր տալիս, արդեն կամաց զիջում էր։ Քուրեր եղբայրներ, ինձ ու քեզ են վիրավորում, ինձ ու քեզ են անարգում։ Մենք էլ ենք հանդիպում լուրջ դժվարությունների, փորձությունների, նեղությունների և սրանք պատճառ են Աստծուց դրված մեր մահվան համար։ Սրանք այնպես չի, այ երբ որ մարդուն գովում ես, փառաբանում ես, այս մարդը թմրում է, ինքը չի հասկանում, որ ինքը թմրում է, բայց այս մարդու, որ ծակում ես, այս մարդը շատ լավ հասկանում է, որ իրան ավելի արթուն է պահում ինքը իրան։ Մենք վարդի մասին գիտենք, եղբայրեր քույրեր ջան, վարդը լավ բույսա լավ, ծաղիկա լավ, սենց ասած, գեղեցիկա, ու չեմ պատկերացնում մի մարդ, որ չսիրի վարդը, բայց մեկ մարդ ասպա վարդը սիրում եմ, բայց այդ փշերից զահլ ես գնում ա, փշերի չեմ ուզում, Քրիստոս ես ուզում առանց փշերի չի լինելու, Քրիստոսին ես ուզում հասնես առանց փշերի, սա չլող բան եղբայրեր քույրեր, սա լուրջ դժվարություններ կբերի ինձ ու քեզ, առանց փուշ հասկացողության դու ուզում ես Քրիստոս վայելես, անհնարին է, իմ ու քո կյանքում լինելու են այս փշերը, գալու են այս փշերը, և այս փշերն են մեզ սպանելու մեր հին բնությանը, մեր հին մարդու մահը այս փշերի միջոցով է իհայտ գալիս, նրա միջոցով է կայանում, փափուկ փառաբանելով մահ չի կայանում, նա ուրիշ մահ է կայանում, ընդեղ արդեն հոգևոր մահ է կայանում, այս մարդը հիմնահատակ է մեռնում, հիշում եմ մի անձնավորություն, մի օր մեքենայում նստած տես իրան մի տեղից բերում էի, և ճանապարհին ինքը ներկայացրեց իրան, ասեցի ես քեզ վաղուց եմ ճանաչում, քույրիկ ջան, ես քեզ շատ շուտվանից եմ ճանաչում, երեխա եմ եղել, քեզ ճանաչել եմ, իմացել եմ դու ով ես, քո երեխեքին ճանաչում եմ, և ասի պետք չի, որ դու ինձ ծանոթացնես, ես քեզ շատ լավ եմ ճանաչում, մեքենայի դիշտերուց ասեց Սասուն ջան, ես ինչքան շոյվեցի ես, որ դու ինձ ճանաչում էիր, այս մարդու համար իմ շոյելը իրան մահ էր, ինքը չհասկացավ, որ ինքը մահվան է գնում։ Եղբայրեր քույրեր, երբ որ մեզ կարող են անարգել, այս անարգելը ու այս վիրավորելը մեզ ավելի արթուն է պահում։ Հավատքի կյանքում նորից եմ ասում, առանց փուշի մարգարիտին հասնել չես կարա, քո կյանքում
փշերը պետք է քեզ սպանեն հին բնությանդ, այդ փշերը պետք է քեզ ծակեն, այդ փշերը պետք է քեզ ստիպեն, որ դու թողնես քո հին բնությունը, այդ փշերը քեզ պետք է ստիպեն, Փարտիրոջ Սուրբ Անունին, թող Աստված օրհնի, նա ով որ ուզում է մեռնել, եղբայրներ քույրեր, այդ անձնավորությունը պիտի գիտակցի, որ այդ փշերը իր համար շատ թանկ են։ Մենք լացում ենք հաճախ, երբ որ մեզ վիրավորում են, վիրավորվում ենք, լացում են, երբ որ մեզ անարգում են, երբ որ մեզ մեր ուզածի պես չեն վարվում, մենք սրա մեջ շատ ենք տխրում, շատ ենք լացում, մի անգամ մի անձնավորություն տենց զրուցում էր, և այնպես էր երեխու պես օնքուր-օքուր լացում, ես ասի տեն ասես ով ասրան ես քան ծեծել, թե ես ինչ են արել, վիրավորել էին, ասեն էդ իմ տեղն ատեղ մի նստի, ես եմ նստելու, և դրանից շատ խիստ ինքը վիրավորվել էր, որ ժողովարանում իրան ասել են դա իմ տեղն ա, դա քո տեղը չի։ Եղբայրներ քույրեր, Աստված թող օրհնի մեզ, այսօր շատ կարևոր ա, եթե մենք կարողանայինք այդ նույն լացով լացել, որ մենք մեռնենք հին բնությունով, բնության համար։ Շատ կարևոր ա, որ ես ու դու կարողանանք այդ լացը ունենալ, որ մեր հին մարդը մեզանից լքվի, հեռանա և Քրիստոսը մեզ ազատի այդ ամենից։ Թող Աստված օրհնի քույրեր, եղբայրներ ջան, Հովսեփի պատմությունը, եղբայրը հիշեցրեց Հովսեփի մասին, դա էլ էր իր համար այդ 13 տարին, որ ինքը Եգիպտոսում էր, իր մահվան տարիներն էր, այդ տարիների ընթացքում ինքը մեռնում էր, այդ մարդու փոփոխություն էր գնում, հին մարդու անկումն էր, նոր մարդու կյանքն էր, այդ տարիներից հետո էր, երբ որ Հովսեփն ասեց, եղբայրներ, ես չեմ ուզում ձեզ վնաստամ, ես դրա կարիքը չունեմ, այդ դուք չեք արել, այդ Աստված ա ձեզ ստիպե, որ անեք, որ ես գամ Եգիպտոս հասնեմ, այսինքն այդ ծրագիրը երկնքից ա եղել, դա դու չես արել, դա Սուրբ Հոգու գործն ա եղել, մեծ ազգ պիտի անի Աստված, Մովսես Աբրահամի միջոցով խոսեցել էր, Աստված ասել 400 տարի իմ ժողովուրդը Եգիպտոսում պիտի մնա, ի վերջո պիտի կայանար այդ ծրագիրը, թե չէ, և սա ոչ Հովսեփի ծրագիրն էր, ոչ Մովսեսի ծրագիրն էր, սա Աստված ծրագիրն էր, որ իրականություն էր դառնում, բայց այդ ծրագիրը իրականություն դառնալու ընթացքում մեր հին մարդու մահն էր գնում, եղբայրներ քույրեր ջան, թող Աստված մեզ շատ օրհնի, և իր Սուրբ Հոգու գործը իրականություն դառնա մեր կյանքում, լուսավորի Սուրբ Հոգին, որ մենք ճանաչենք, այո, այսօր մեզ հարկավոր է լինել այն զոհը, որ Աստված ուզում է բարձրացնի զոհասեղան, զոհասեղան բարձրանալուց առաջ մեր կամքը, մեր փառքը և մեր զգացմունքները պիտի դնենք Տիրոջ ոտքերի առաջ, որպեսզի կարողանանք զոհասեղանին, որպես զոհ, որպես նոխաս մենք գնանք այդ զոհասեղան բարձրանալու, իսկ փառքով մեր զգացմունքներով և մեր ցենց ասած փառքի լույսով զոհասեղան կամքով չենք կարա բարձրանանք մեր կամքը մեր հետ, Աստված օրհնի և իր ողորմությունը անի մեր կյանքում։ Ես համարեր ասեմ ձեզ, երկու համար ասեմ, դուք այդ մասին տանը կկարդաք Օֆսիա մարգարեության մեջ 2:14-ում գրված ա համար, որտեղ խոսում ա, որ ես քեզ պիտի մաքրեմ, քեզ պիտի բժշկեմ, իմ նպատակը հենց դա ա, որ ես քեզ սպիտակացնեմ և ճերմակցնեմ։ Եվ հաջորդ խոսքը, եղբայրներ քույրեր, Երեմիայի մարգարեության 31:28-րդ խոսքում, որ Աստծո ծրագիրն ա մեզ այդ անապատով անցկացնի, այսօր էլ երկրի վրա մի անապատ ենք մենք ապրում, մի անապատ կյանք ենք ապրում, անապատ հասկացողությունը մեզ սովորացնում ա, որ ընդեղ չորություն ա, ընդեղ ոչինչ չկա, ընդեղ առատություն չի, անապատ ասում ա, որ ընդեղ պակասություն ա, այս էլ մի հատ անապատ ա հոգևոր կյանքում մեզ համար, մեզ այդ անապատով անցկացնի, որպեսզի մեր հին բնությունը մեռնի, ապրի Քրիստոս մեր կյանքում, ամեն։